Մայրս, ձեռքերդ կանաչ, ուժ, երանդ, աշխարհի համով, ամենահամով ճաշը, մամայապա ճաշը։ Ամեն ինչ դարձել է ժամանակակից, այսինքն նորացվել է, նոր ոճ։ Սիրելի բարեկամներ, մեր խոհարարական վլոգերը շարունակում ենք Սարատակ գյուղից, հիմա կոնջոլ ենք եփելու։ Կոնջոլ, թթուդրած բազուկով, ամենահամով ճաշը։ Վերջն է, միշտ կեղություն, մի համ, մի հոտ։ Գլխավոր շեֆ խոհարարը Տիկին Սվետլանան է։ Կբացատրեք ինչ ուտեստ է։ Սա Էլի հավանդականի հայկական ուտեստ է, որ ոչ բոլորն են օգտագործում, երևի Շիրակի մարզը միայն, չգիտեմ, դա կոչվում է բազուկով կոնջոլ։ Ճավով կոնջոլ, բազուկով չավի։ Սառաչի անգամ ճավիկով ճավի հեսա թթված, թթվել է, ինքը ճավ է, ճավ թե բազուկ։ Ճավ։ Ճավով կոնջոլ։ Այստեղ անցնեմ, որ լույսի դեմը չլինեմ։ Որսով ճավով կոնջոլ, որսով խարածը արել եմ, հեսա նորից ավելացնում եմ, արել եմ, մի քիչ ավելացնում եմ նորից տարջուր, տոմատ եք լծրե մեջը, կարմիր բիբար եմ լծրե ու մի քիչ էլ աջիկա, պատրաստած աջիկից, որ ինքը, բայց աջիկա մզի չեմ մեր մամա, չէ, որ մի քիչ Սիրելի բարեկամներ, մենք Աննայի և Քրիստինեի Ես նարնեն դորնը մի բանդում, շակար լոխում է, յուտում նկարած։ Ես իմ համար ոտար… Ամեն ինչ դարձել է ժամանակակից, այսինքն նորացվել է, նոր ոչ։ Տավտիկս էր ես ճավով կոնջոր կոչման ճաշը էպում, որը հոգը ժամանակ իմ ամենասիրած ճաշը։ Հան է, դե կուխնյամ մի քիչ մամս ճաշել է։ Դե ճաշ ենք էպում, թեինիք չլինի, կամպոտները չլինեն։ Տատիկս դանական չեր կտրտում այս հենց ձերով, մեկը մեծ, մեկը փոքր, սող առածը սարքում էր, սողը մեծ, այսինքն են խնամքով, մամայիս նման չեր սարքում էր, տատիկական, դրա համար են որում մամայիս ուսում էի կարոդել եմ են տատիկական կոնջոլի։ Սատիկս աջիկա չեր կծում, ուղակի սոխարատ էր սարքում, կարմիր բիբան և են ճաշիվունը սպիտակ, այս մոտապես այս գույնա, ինքը կանաչա սպիտակավուն, հեսակուտես կլիտ։ Էլ ինչ է մեջը բաղադրատոմսի։ Ձավար է, ես իբերել եմ ձավար եստեղամ բերել, աղացած ձավար է ու կարտոշկա է։ Բլխուրջի ձավար է։ Ձավար է, հա, մեր… տնական, ծորինը, որ դարձել ենք ծավար, ես է մենք ենք աղացել, հենց ձեր ծանած, ձեր հաջեցրած, ծորինը, մեր հաջեցրած, ծորինը մեր աղացած, հիշում եք չէ, որ նարնեք իրակոսյանի կամերան, հետո կասես աննա, չաղացել ես, կգնան, 5 րոպե, Հինգրոպե ավեք մարզում եմ։ Արնա գիտես ուզում եմ հիշեցնեմ, որ Նարնիկ Իրակոսյանի կամերան միակ տեսախցիկն է, որը համն ու հոտը հաղորդում է էկրանից այն կողմ ու կարող եք հավեսին կնել ինքներդ էլ սարքեք։ Վայ աննաննա։ Պաստորեն Տիկին Սվետլանը, ձեր բաղադրատոմսը տատիկիս սարքածին քրչիկին անման։ Այո, քրչիկը էդ… Մենք թթույով ենք սարքում նույնը։ Հա, կաղամբի թթույով, չէ։ Հա, կաղամբի թթվով։ Սիրում եք, Ռուբեն ձյաձա, դուք սիրում եք կոնչոլ, ես ու տեստը։ Պատման է, ես եմ դուք։ Ահա… Ույսը մար է։ Ուղեղ կատավել էր երևի իրա մամայի սարկազին կարով է։ Ծիծակն էլ եք կծում, Տիկին Սվետլանա։ Մի քիչ կծվություն։ Են հայտնի կա չէ, որ անդհատ ասմտ մամայի սարկազի նման չէ։ Մամայի եփածը։ Եփածը այն, որ յուղը նանում թե տակնավարնում։ Հիմա մենք ենք այդ նույն բանով, տրամականությամ կարոտել ենք մեր տատիկի սարքածին, որտև ամեիչ այդքան ոչ խնանքով էր սարքած։ Իսկ այս անունով Արագածոտնի մարզում նաև թոն է հələ մացուց Թոնրի լավաշը Մայ վայ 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 Ես էլ պետի ուտեմ Հա ուզում եմ ասեմ որ կոնչոլը մեր կողմի ժողովուրդը Արագածոտնի մարզում հացի սուպն են ասում Այսինքն ջրիկ ճաշկ է այդ ձևի Սոխառած է տոմատով Չորացրած հաց Ճամշադիններ է չորացրած ճաշ Մենք գնացինք լավ հացերը Չորացրած լավաշը չեչի պանիրով Իսկ մենք լավաշ անում ենք պանրխաշ Ես ասում լավաշով հեսա պանրխաշ Դու տվիրա ասում ես ինչքան կերա Հաշվել ենք Դե ոչ ինչ հեսա ես այդ սպորտն եք ցույց տամ դու ինչ սպորտսմեն աղջիկ ես Վլադի սպորտակում բղալատ հարը, թե այդքան աննայի նման սպորտանի։ Լավ, հետո կծույց տանք նաև եփած տարբերակարդ է, ու համտեսումը։ Կանաչի լծնում եք վերջում։ Ոչ կանաչի չկա, հինք իրանով կանաչի է։ Հա, թե մարդ ես կաղա չորացրած կանաչի լինի։ Սա պաստորեն ձմերային ու տեստ է։ Ինքը կիրում ոչ մի համեմում, որովհետև ինքը իր համեմում, ինքը իր կոնջոլի համոմում։ Բայց չա անջիկա կծեցի, դաղալություն Ես միշտ ասում եմ հայերի ջրիկ ճաշերին ոչինչ չի հասնի աշխարհ մանրի հատկապես որ ռուսները չեն ասում էս են վրիկ հեչ համով չի մերը մենակ մերն է համով հեսա ծավալնելը մի րոպե ծավալնելը ցնենք ու գնանք հետո մենակ ճաշը ցույց կտանք Սամ կարողանք ինչ որ ասում են ծավալով ճաշերպես կոնջոլի լավ Մենք մինչև գնացինք Գյումրի եկանք, արդեն մեր ճաշը պատրաստ էր կոնջոլը և տիկին Սվետլանան մեզ կհյուրասիրի ու կփորձենք այդ անմահական գյուղական տնական ճաշը հերիք հա, եթե ես եմ փորձելու լավ է այդքան շատ չի կարելի ուտել Ես դիետիկեր է, սնունդ է որ բանջարեղեն է, քեզ կարելի է։ Տիկին Սվետլանան մամա ես նմանը, համասման իհարի, համ էլ լիքը ճաշերը լցնում են։ Հիմա մենք կամերան հոտը կփոխանցի։ Եկեք Տիկին Սվետլանան։ Բարեխորժակ բոլորին, պատրաստեք։ Չէ, հոգնած չեք, շատ գործեք արե։ Դե հայելի դրանից է։ Անմահատ կոնա, իսկապես քարչիկին ահիշացնում։ Բա, հեսա լավաշիլ եմ տալիս։ Անտիր, ուղղակի ընտիր։ Չգիտեմ, թթվաշություն ունի, կծվություն ունի։ Չեք պատկերացնում, ոնց որ մանկության գիրկը, որ գյուղում է մեծացել իր տատիկի, պապիկի մոտ, այո, հաստատ կգնահատի Այս ճաշի տեսակը ու թոնրով լավաշը շատ համով է լավաշով կեր պատրաստեք մեզ հետ կոնչոլը բազուկի ճավով համտեսենք այո բազուկի ճավ տիկին Սվետլանա սոխառածը կարմիր պղպեղով աղացած դուք աջիկա ելեք նաև լցրե աղացած ծավարը Գազարը Գազարը իր մեջ էր, արդեն բազուգի մեջ էր, թթվի, դրամար կծել եմ մեջը Իսկ ինքը շատ խիտա, ինչից հա, դա ձավարից հա Ձավարից է, պետք է պին լինի Ալուր չեք լծվել Ոչ միա, ձավար է, քանի որ կորջով է, պետք է ածադրում ես հետի Այո, մենք նկարում եք, հյուրեր արդեն եկավ Լեամնա սիրում եք, կոնչոլ Շատ Մի խոսքով շնորհակալություն տիկին Սվետլանա ձեր ձեռքերը դալարկեն ու առողջություն ձեզ ամենակարևորը որ ձեզ առողջ տեսնենք Stay tuned. Like, chmorana, gdemek. Ayo.